Բարև եք, ողջույն նախագահ։ Շնորհակալություն այս հարցազրույցի համար։ Մեր զրույցը սկսենք Հայաստանի անհանգիստ ճամաններից ստացվող վերջին լուրերով։ Հայտնի է, որ երկու շփատավար ընդհանձքում մեկ զոհ ունենք, մեկ վիրավոր։ Երևանից մոտ 60 կիլոմետր հեռու Արարատի մարզի երասգյուղի մարտական դիրքերն է շարունակ գնդակոծում ճշտամին սյունիքում գեգարքունիքում նույնպես կրակում են շուշիից կրակում են ստեփանակերտի ուղությամբ եւ այս ամենի ֆոնին հայաստանի վարչապետի աշտոնակատարը հայտարարում է որ ադրբեջանը մտադիր է նոր բախումներ հրարել արցախում հայ-ադրբեջանական ճակատամարին ըստ ձեզ ինչպես կզարգանան իրադարձությունները ինչի՞մ է, իր ինչ է սпасվում բարի երեկո այնիշ կատարվում է այսօր սահմաններում մի մեծ պատկերի մի փոքր հատվածը երասխի դեպքերից հետո մենք ոնց որ մոռացել ենք որ կա Սևելիջ եւ Հայաստանի տարածքում գտնվում են բազմաթիվ ադրբեջանցի զինվորներ։ Ա, Սա տرامոբանական շարունակությունն է այն ամեն ինչը, ինչ կատարվում է Հայաստանի հետ եւ պատերազմի ժամանակ եւ հետ պատերազմյան ժամանակ հատվածում։ Սա է, մենք ցույց ենք տվել, որ ատամներ այլևս չունենք արժանապատիվ պատասխան տալու հնարավորություն չունենք եւ ցանկություն ունի երկիրը, եւ Ադրբեջանի իր օրակարգը առաջ է տանելու նման կարգի դրսևորումներով։ Ո՞տեչեմ զարմանում։ Գզարմանայ, եթե այդ ամենը չլիներ, са ճնշում է հայաստանի վրա որเปզի կատարի ադրբեջանին տված խոստումները թե ուրիշ այլ ավելի մեծ նպատակ կա ադրբեջանի նպատակը ի սկզբանը եղել է Ղարաբաղի ամբողջությամբ զավթում ռուսական կողմի միջամտության պատճառով այդ ծառադիրը մնաց կեսած հիմա այո փորձելու եմ դարբեր ճնշումներով հասնել իրենց նպատակին։ Նույնիսկ այս քառակրկի մեկ այլ անկյанտակ այս ամեն ինչը դիտել։ Ական հայտ է որ մեր շուրթի միզանգված սրսափած է նոր պատերազմի վտանգով և կարծում եմ այս հանգամանք հայական նշանակություն ունեցավ նաև ընտրությունների արդյունքների վրա ոնց որ մենք ընդունել ենք մեր պարտությունը և չենք ակնկալում և չենք ուսում որևէ կայլերի այս իշխանությունը հանկարծ մեկնոր կոնֆլիկտ չհրաերվի պարտվողական այսպես հոգեբանությունը այսօր դիրում ցավ մեր ղորթինի մասի մոտ և ը քառունիննելու աթի հետ է վալ։ Նամանկարտի ը պրովոկացիաններից հետո ստեղծում եմ մի վիճակ, որ իևս նոր patriotizmi վտանգ է, այսպես տեսանելի է դառնում ժողրդի համար, և ժողրդը շատ մեծ հեշտությամբ մրսում է հերթական փաստաթղթի ստորագրումը, հերթական զիճումը հասունացնել մի վիճակ, երբ նոմամ փաստաթղթի ստորագրումը ընդունվելը որպես ոչ թե դավաճանություն, այլ որպես փրկություն։ Մենք դա արդեն մեկ անգամ տեսել ենք։ Երբ հոկտեմբերի 19-ին Ռուսաստանի նախագահի առաջարկը մերժվեց, եւ հիշում եք, թե ինչպես ներբացատրությունը վարչապետի կողմից, որ ինձ կհամարեին դավաճան դիտ ժամանակից նոեմբերի 9-ին այդ դավաճանը փոխվեց փրկիչով, ստորագրելով այդ կապիտուլացիաի հայտարությունը ըստ էության ներկայացվեց որպես փրկություն, որը պետք էր հազարավոր զոհեր, տարածքային կորուստներ, Շուշիի հادرուդի կորուստ եւ դու հնարավոր դավաճանից դարձնում ես շատ, այսպես կոնկրետ փրկիչ са պլանավորված ապրտության տեխնոլոգիա։ Իմ տպառությունը որ այս դոր հիմա նման մի process-ի մեջ ենք։ Պայմանավորված, թե այսպես ասենք, նույն տرامաբանության շրջանակներում գործող աշխատողների, բայց այն ամենայնիվ պլանավորված հերթական կարգի մասին է խոսքը։ Այսանկյան տակ փորձեք վերոցել այն ամենը ինչ կատարվում է։ Քաղաքնակագ ներերուցին կարող են ենթադրել, որ սա հնարավոր խաղացան համաձայնագրի նախապատրաստական իրադարձություններն են։ Գիտեք, ես հիմա ոչինչից չեմ զարմանա։ Քանի որ մեր ժորթի միսս գալի մասը մարսեց այն ամենը ինչ եղավ հոկտեմբերն ու նոember-ի ժամանակ, այո, սա կարող է նախապատրաստվում է հենց նման կարգի համաձայնագիրը, որը չի կարող լինել առանց ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչում հայաստանի կողմից։ И սա կնշանակի ուղեկի խաչ քաշել Ղարաբաղի ապագայի վրա։ Բայց նախ գազ այստեղ կարևոր է թե մենք ինչպես ենք արձագանքում եւ ինչպես պետք է գործենք։ Մենք լավ գիտենք, որ ադրբեջանի ռազմաքաղաքական կարգավորությունը Բավական հաշվարկով հաշվարկով է շարժվում իր գործողություններում իր նպատակներին հասնելու ուղությամբ։ Մեր ներկայիս գործող իշխանությունները որոշակի հայտարարություններով պատասխանում են։ Մեր դիրքապահները այնտեղ պատասխան կրակով են պատասխանում, սակայն իրականում ինչպեսին պետք է լիներ պատասխանը պաշտոնական մակարդակում, ինչպես պետք է գործենք, դուք ինչպես կգործեիք վերջի մի քանի ամսվա ընթացքում բոլորս ականատես են եղել այն փսի հայտարությունների հայաստանի նկատմամբ եւ հայաստանի ղեկավարության նկատմամբ, որոնք ստորածուցի չեն, որոնք անընդունելի են եւ որոնց նկատմամբ ովերը արձագանք հայաստանը չի ունեցել։ Մենք սովորացրել ենք մեր դժնամում, որ մեր հետ կարելի է վարվել այս կերպ։ Ավելին ասեմ իմ տպավորությամբ այս ամենը օպտագործվում էր Հայաստանի կողմից հենց ներքահայական նպատակների համար։ Ես կրկնեմ այդ միտքը պատերազմից սարսափած ժողովրդին մանիպուլացնել հենց այդ վախերի միջոցով։ Կառավարվող վախերի միջոցով։ Եվ դոզան ավելացնելով դու այդ սրսափը հիշեցնում ես եւս ավելացնում ես եւ հասնում ես քո նպատակին ներսում։ Իրացիոնալ, այսպես մտածելը տերպե, բայց երբ որ աշխատում է վախի բնազդը, ամեն ինչ դառնում է ինչոր չափով irrational։ Ես կարծում եմ այս գործոնը էական նշանակ, նշանակություն է ունեցել ընդრցումների ժամանակ եւ ընդրցումների արդյունքների վրա ազդել երեպես մենք խոսենք նաև իարք խոսում։ խոսենք... Ինչ կանեի։ Միանշանա կարող եմ ասել, որ այս կեցվածքը երբեք չի ունենա։ Առաջինը եւ երկրորդը պարտված այսպիսի ցնցած շոք վիճակում երբեք չի հայտնի։ Անվտանգության թեման է կարծածում, մենք մեր առողջական թիվ 1 երաշխավորի բանակի վերաբերալ դերավս ընդհանուր պատկերացումները ձևավորված չեն այս հետopatրիազմի անշրջանում ընդհանրապես հանդրույցը դեռըս չի հասկանում թե բանակի հետ ինչ է կատարվում այժմ իհարկե հասկանում ենք որ բանակը վերականգնելու ու գոցելու եւ վերափոխելու կարիք կա ինչպես պետք է գործել Իսկ ու հասկանում, դուք հասկանում եք թե ինչ է կատարում այսօր բանակի հետ։ Թվում է թե ես ավելի տեղեկացված մարդ պետք է լինեմ, բայց խոստովանեմ, որ բանակի ներսում էական ու չինչ չի կատարվում։ Ավելի շատ խոսակցություններ եկնում ինչո՞ւ ռեֆորմների մասին, հնարավոր քայլերի մասին, բայց ինչ այսօր մենք չգիտենք մեր կորուստների մասին և մարդկային հստակ թիվը չի հրապարակվել և մյութական կորուստների մասին մենք չգիտենք թե ինչ ծara գրեր է իրականացվում բանակը վերականգնելու համար մարտունակությունը բանակի վերականգնելու համար և չեմ կարծում որ նույնիսկ սա իշխանությունների համար համար մեկ խնդիր է ի՞նչ երևում ոչ մի կայլերից սկսած կադրային քայլերից՝ ի դեպ, որ սա իշխանությունների համար համար 1 քանթի է։ Ղեցեք նույնիսկ հետընդրական շրջանում այս շփապը։ Այո, այո։ Ես չեմ տեսնում որևէ կайл, որ ողված է բանաթի մարտոնակցության բարձրացման։ Բայցի չկան այդ կալերը։ Եվ կրկնեմ, տպավորությունը այնպեսինն է, որ սա առաջնահերթություն չի իշխանությունների համար։ Եթե դուք այլ երկատություն ունենք, պատրաստեմ քնարկել։ Այդ դեպքում վերջին պաշտոնանկությունները եւ նշանակումները պաշտպանության նախարարությունում։ Որ երեք փոխատեղումներ եղան պաշտպանության նախարարի պաշտոնակատար հրաժարական տվեց, կարծես թե շարժանվում է նաեւ պաշտպանության նոր նախարարի անունը։ Ո՞մ անունն է շարժվում։ Արշակ Ղարապետյանի։ Բրավո։ Շնորհավորում եմ։ Մենք շատ արագ ունենալով ենք մորտոնակ բանակ Դուք լուրջ եք վերաբերում նման քարտի նշանակումներ։ Իսպես ասենք, նույն քարտերի կալոդը, ասես ասենք, ինչ որ խառնում են այո այդ կալոդից ինչ որ դեմքեր են քաշում սա սա է միջակ։ Ասում են, որ նախկին արդեն նախկին նախարար Վաղարշակ Հարությունյանը ռուսական կողմնորոշման գործիչեր, զինվորականներ։ Այս դեպքում ես չեմ կարծում, որ մենք լուրջ պետք է վերաբերվենք նման կարճի փոփոխությունների, եւ չեմ կարծում, որ այդ փոփոխությունները ինչ-որ մտածված եւ լուրջ նպատակներ հետապնդող փոփոխություններ են։ Չկա ճի՞րը։ Սա նպատակ փոփոխություն փոփոխության համար ավելի շատ նույն կանդրային բանկով ինչ որտեղ վերափոխումներով իմիտացիա ստեղծել է, թե ինչ որ բան են կանում։ Սա է պատահությունը։ Փառնախաղագաի որպես շառնակցություն հնարավոր է նաև Արցախի հարցի մերժնական փակում, որովհետև փորձագիտական շրջանակները քաղաքագիտական շրջանակները շատ են խոսում նաև որ Արցախի թեման ailavs Ոչ ոչ, չի մարծրած այնում, չի խոսում այդ խնդիրներից։ Եվ սա այս, այս հանամանապատկերի մեջ կարծես թե ինչ-որ տեղ նաև դրամաբանական է դիտվում։ Նայեք, Ադրբեջանի նախագահ եւ Ադրբեջանի պաշտոնյանները հստակ ասում են, որ իրենք Ղարաբաղի հرسցուցել են եւ այլեւս նման խնդիր իրեն չունեն։ Դուք որը Դու? հասկանալի հայտարություններ կամ մտեցումներ հայաստանի իշխանավորների կողմից սսել եք ես չեմ սսել ես, ես այսեն բաց փաստողել, բացթողել հիշեցրեք որը չկա հայացակարգ, չկա մտեցում ու հատի եսենց հոսանքի մեջ անց, մենք այդ հոսանքով գնում ենք, թե վերջում ինչ կլինի, աստված գիտի մոտավորապես այս բանadzeвне աշխատում է շատ ներքահակական ճկնաժամը հաղթահարվեց քարոզնախագահ հունիսի 20-ից հետո եւ համանրդական դատարանի արդեն հայտնելու որոշումից հետո ինչպիսի պատկեր է ստեղծվել իսկ մեկ անգամ ես արտահայտել եմ դրամասին իմ թիմատիսներ այդ հանդիպման ժամանակ իսկ այն պատճառները որը որոնք ելել են ներքահակական ճկնաժամի վերացվել են որքա չեն վերացան։ Հիմա մենք մեկ հարցի պատասխանը պետք է տանք։ Ընդրությունը դա ժամանակի մեխենա է, այսինքն կարող է ժամանակը հետ պատտածնել, թե չի կարող։ Մասկանալ է որ չի կարող ժամանակը հետ պատտածնել, հետեւաբար այնինչ կատարվելը հոկտեմբեր-նոյեմբերին միշտ հետապնդելու է այս քաղաքական թիմին իրենց ամբողջ կյանքը։ Հիմանայեք, մոտ 400 հազար մարդ քվերկել են այն քաղաքական ուժերի օխտին, որոնք այս իշխանություններին համարում են դավաճան, կապիտուլանտ, ապիկար եւ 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 միշարք անցմանիշներով։ Այս մարդիկ մնացել են Հայաստանում այս մարտիքի դեպ երևի իրենց ակտիվացիաмп, իրենց գիտակցությամբ ունակությամ վերլուծելու տալ ցեփական պատասխանները տարբեր հարցերի մեր բաղկան ворատյալ, այսպես ասենք, բնակչության հատվածն է։ Հիմա ո՞նց է կարելի խոսալ քաղաքական ճկնաժամի հաղթաման մասին այս պայմաններում իդեպ խոսքը չի գնում տարաձայնությունների մասին, թե ինչպիսի սոցիալական օրինակ քաղաքականությունը իրականացվում Հայաստանում։ մի քիչ ավելի լիբերալ, թե ավելի սոցիալիստական, խոսքը չի գնում պետական մասնակցության մասին, ու տարբեր ոլորտներում այդ չափի մասնակցության մասին խոսքը գնում է ֆունդամենտալ հարցերի մասին, ֆունդամենտալ գործերի մասին։ Եվ նայեք, մենք ճունենք պատասխաններ մի շարք հարցերի վերաբերան։ Ինչպես ենք մենք կորսել շուշի հադրուտը։ Այդ պատասխանները ճունենալու պարագայում հնարավոր է խոսալ ներքաղաքական ճկնաժամի հաղթարման մասին։ Ի՞նչ կարող էսսի բան հոգեելնել միգուցե սրությունն է այս բայի համար ավելի նվազ կարող է միայմի սա ցույց տալ սուր հնչողություն այս ամենը ստանա բայց քրկնեմ սա ժամանակին մեխենա չի եւ անցալը antwortները չեն ջնջում ի՞նչ պետք է լինի իցձ որ այդ սրությամբ արժանանա հանրության արձագանքին որ առաջանա հանրային դիմադրություն հանրային ընդվզում օставյալ 400000 քաղաքացու այդ քսի կողմնորոշումը դա բավական լուրջ անդվոզում է ես չեմ հավատում որ այդ 400000-ից գոնե մեկը իր կարծիքը փոխելու է այնքան ժամանակ միջև ինք կողմից հիմա հնչեցված հարցերի պատասխանները չլինեն մենք որևէ ողջամիտ որևէ պատասխան որևէ բացատրություն չենք ստացել թե վերջապես այս պատերազմը պլանավորված պարտություն էր թե, թե թե ինչ էր եւ եթե դուք համարում եք որ այսպիսի տարանջատումը երկրի ներսում այսպիսի հարցի շուրջ կրկնեմ ոչ թե սոցիալական ինչ որ հա, հարց է այլ ազգ լինելու, չլինելու, պետություն լինելու, չլինելու հարցը։ Եթե համարում եք, որ այս տարանջատումը բավարար չէ, ասենք, որ երկիրը յուրakanչուր պահի նոր քաղաքականս ակտիվացման շրջանի մեջ մտնելու համար, սխալում եք, այդպես չէ։ սա մի ական է որը լինելու է երկրի քաղաքական տ્યાંքում այնքան ժամանակ մինչև պատասխանները այդ հարցերի մեր հանրությունը չստանա բառնախաղ գներս է քիսք ինչ վերաբերում է այն կամեր հայր գրացներին քաղաքացին որոնք որ ծայն են տվե եւ ճիշտ են գտե որ քաղաքացիական պայմանագիր հուսակություն է այս թիմով իրենց խնդիրները կլուծի օրինակ հետ ընտրական войնակով ասեմ որերին, այդ ընդրյալ կան հենց օրերին որոշակի մարզերում բարձացված այդ вороկման ջրի բավական մեծ խնդիրը բարձրաձայնեցին այդ շրջանում իրենց պատասխանում էին որ <li>որ <li>որ ընտրել եք ուրեմն դրանལ་ արժանի եք արդյոք adekvate եւ ճիշտ է նման մոտեցումը եւ փաստորեն մեր հասարակությունում նման տարանջատումները, պարակտումները իդիպ вороկման մասին Ամենից հետ արդյունքը նա է որ գյուղ, յուղը յուղը այս իշխանությունների կողմից ամենից անտեսված ոլորտն է։ Ամենից անտեսված։ Եվ հենց յուղական բնակավայրերում իրենք ունեցել են ամենից մեծ տոկոս ստորացությունների ժամանակ։ Այո։ Պարադոքսը այց այդպես է։ Եվ սա մի ազդակ է։

Կառավարليه որոքման հարցերով չզբաղվել, ապառատանյութի մասին չմտածել, չմ դիսվարելիքի մասին չմ չմտածել, այն ինչ անում էին մշտապես գյուղում, սուբսիդիաների մասին լուրջ չմտածել, եւ մեկ հատյուղացին մեր մեր կողքին կանոցել լինելու մեզը տալու ինեն սկուեն։ Այսա սա դիտեք նման քարտի դրսևորները այլասերում են քաղաքական դաշտը։

բայց սա փաստ է, եւ քաղաքականության մեջ, այսպես ասենք, պրագմատիզմը միշտ միշտ էl աշխատում է։ Բայց ընդունում եմ, որ սա լավ-լավ դրսևորում չէ։ Եկեք խոսքը գննում ենք նաև այն Երևույթի մասին, որ մարդկանց քնադատում են այժմ։ Ընտրել եք տվյալ քաղաքական ուժին, գործող իշխանությանը, ուրեմն իրենցից էլ պահանջի կամ դուք արժանիեք հենց այսպիսի վիճակը մնալու։ Չէ, պահանջել այո, պետք է ասել, որ այո, պահանջեք իրենցից։ Ասል դուք արժան եք կոռեկ չեմ համարում այն ամեն այնը։ Խոսքը այն գնում է մեր ժողովրդի մասին։ Մոլորված կրկնեմ սարսափած պատերազմի այդ évանկներից որոշակի irrational այսպես դաշտի ազեսցան ներքո նաև այն դերեկատվական օբյեկտիվությունից հետո, որի մասին ես արդեն արտահայտել եմ։ Սեփական ժողովրդինը կա։ Եվ այս ամենը ասես մի փունջ եկազմում, որի արցունքում այո, նոման, նոման դերսավորումներ լինում են։ Բանախոգանտրություններից արդեն 1 ամիս է անցել այս ընթացքում ձեզ համար վերլուծել եք, հասկացել եք, թե ինչ տեղի ունեցավ, ինչու Հայաստան Dashink-ը առաջին տեղով չգնաց խորհթարան, ինչու այս Dashink-ը չհաղթեց։ Մի Dashink, մի քաղաքական ուժ, որը հայաստանի քաղաքացիներին խոստանում էր արժանապատիվ, խաղաղություն, խոսում էր Շուշիին, Հադրութը բանակցությունների միջոցով նորից հայկական դարձնելու հնարավորության մասին баազմատի վանդիպումներ եմ ունեցել։ Սային հարցերն եմ, որոնք ես հասկացա ուզում եմ ոչ միայն ինձ այդ շատ շատերին։ Եվ հոգեբանների, եւ քաղաքագետների, եւ, և ընդհանրապես մարդկանց, ովքեր հետ արխիվված են հասարակական ցանկով շատ եւ շատ տարբեր կարծիքներ եմ ըսել, բայց այն ամենաննի, այն այս դե 3 գորցոնը ինք կարծեքով ինչս որոշի չեն ելել առաջինը դա այդ հին հին նոր որոշակի դասակարգային նայev երանքներով հայաստանի Ղարաբաղցի եւ ոնց որ այդ հին ու նորը հայաստանցին Ղարաբաղցին ըստ իրար կպել են ըստ ստ հասկանալի նայev պատճառներով եւ Երս 1 հանգամանք, ես այսօր արդեն նշեցի այդ սարսափա նոր ապերազմի վտանգի արչավ։ Եթե երբ մենք ասում ենք արժանապատիվ խաղացուն, ու երբ մեր ժողովրդի մի հատվածը հարмарվել է partության հետ, այդ արժանապատվ խաղացան մեջ նույնիսկ վտանգային տեսնում։ Որ այս մարտիկ ինչ որ քայլեր են անելու արժանապատվություն, այսպես ասենք, վերա վերակաղնելու համար եւ այդ քայլերը ինչ որ չափով կարող են վտանգավոր լինել պատերազմը վերսկսելու տեսանկյունից։ Եվ ամենից հետաքրիրը, որ այդ սարսափը մեր ժողովրդի գլխին բերած քաղաքական ուժը այդ սարսափից շահառու սարսափի շահառու է դարձել։ Բսա, սա իսկապես թվում է թե ամբramոբանական է, բայց դեռ շատ խոր է եւ իմաստ կա եւ այսպես սոցիոլոգիա ուսباحօ մարդիկ ձեզ նաեւ կտան բացատրություններ թե ինչպես է այս մեխանիզմը աշխատում։ առանց հակա Եր 30 տարի հախտացի հոկեբանությամբ ապրած ժողովուրդը ինչպե՞ս կարող է ուཐամսում հաշտվել պարտության հետ։ ա Հարված իսկապես մեծ է, գիտեք, մոտ 1 ամիս մեր ժողովրդին ասում են, որ մենք հաղտում ենք։ Եվ այդ կոնտրաստն այնպես է, այն դժ շատ մեծ արված է։ Օստյուսան վերاسկողության տակ էր վերցվել ամբողջ Տերեկատը տեղեկատվական դաշտը սոցանցերը հիշում ենք մեկը մեկ այլ կարծիքեր ասում, որ իհարկե գիշերը դուրսեցում էին ռազմականությունից կամ անվտանգությունից եւ բանջում են որ ոստահանի ինչ որ եւ դաթարեցին իր ակտիվությունը սոցիալական ցանցերում։ եւ հետո հանկարծակի ամեն ինչ փոխվեց։ եւ այդ շոկային վիճակը ստեղծողները կրկնեմ շահառու են դարձել հենց այդ շոկերից այո այդպես եղավ եւ մեր նպատակը եղել է այս վիճակից ժողովրդին հանելը մենք դաշինքով մեր ամբողջ քարոշցունով փորձում ենք հույս հավատ ներշնչել մեդմարտքանց ապագայի նկատմամբ նման հույս հավատ ես չի տեսնում իշխանական այս թիվի մոտ ուղի չկար։ Օվ<li>շատ ներքաղաքական լարվածություն էին հարահրում, այտենս մուրջերով եւ այլն-այլն, հիշում եք այդ այդ ամբողջ պատմությունը, փորձում էին սրել այն գործոնները, որոնք կարող են աշխատել իրենց օգտին եւ ինչ որ ճափով իրենց հաջողվեց դանը։ Let's say підтримիր։ Բարնախաղահ եւ անդրություններից հետո անմիջապես մեկնարկեցին այս բարոակ օդագործենք քաղաքական ռեպրեսիաները, ճնշումները, կալանավորումներ, վախի մթնոլորտի գոցը նաև տարածման նպատակով, կարծես թե այդ մոխպաթյա կամ մուրճի ինչպես ասում են, մանդատը իրականացում ենք տեսնում։ Սա, ինչպես է, գնահատում, ուր են տանել այս քաղաքական ռեպրեսիաները, այդ թվում նաև հասարակության մեջ հղինակություն վայելող եւ պետության արժեվ լուրջ ծառայություններ մատուցած մարդկանց նկատմամբ դա ընդանուր բاطկերի մեջ եւս մեկ סենց էլեմենտ է դու մի քիչ ավելի լայն նայեք այս բռնաճնշումների որ ժամանակահատվածում է դա արվում կարծում եմ դա եական ճնշում է եւ համանատրական դատարանի նկատմամբ ցույց տալու համար որ մտածեք թե ինչ որոշում եք կայացնելու որովհետեւ այդ ժամանակ նաեւ քննարկումներ ներկայանում համանատրական դատարանում դատարանում եւ այդ ընթացքում կանանավորվում են մարդիկ ու այլ շինծ ու մեгаդրանքներով հայկապետեր արմեն ճարչյանը պես հայտնել դեմ հայաստանի հանրապետությանը արվում է ասա նաև սпасվելիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների համար այսպես ասենք մեսիջ է հայ ձեզ խելոք պահեք եթե խելոք չպահեք յուրաքանչյուրիդ հետ կարող է կատարվել նույնը հիմա սա է նպատակը սա հսպես պետք է ասենք բարի գալուստ դեպի Սադամ Հուսեյնի Իրաք։ Մտարապես մենք այդ ճանապարհն ենք բռնել համենայն հանդիպես ինտպորությունը, որ այս իշխանության ցանկությունը հենց դա է։ Եվ ժորթահարության բաստիոնը, ոնց որ դարձնում է ժորթահարության գերեզմանոց։ Այսպես նայես կգտնութագրեմ այն, ինչ կտարվում է այսօր հայաստանը բայց հիշեցնեմ ձեզ 3 տարի առաջ ինձ մեգադրանք էին առաջադրել մի շինցու գործով անցնելով այս ամենի ինչով հստակ ես շատ ավելի ուժեղ եմ դուրս եկել այս պայքարից քան իղել 3 տարի առաջ յուրաքանչյուր համակապետ որը հիմա կանոնավորված է այդ վիճակից դուրս է գալու շատ ավելի ուժեղ Ուղի <յակի> կասկած ճունեմ։ Հայ է սամենի մեջ։ Քանի որ մեծադրանքները շինցու են եւ մի նեղ խմբակի ստակտիկական շահերի են ծառայեցնում ամեն ինչ։ Բայց կար்கնեմ երեք գործան, մեկը թիմ ընտրությունների վրա ազդել, սպասվելիք, մյուսը ցած ձերը է համանդրական դատարանին դա ցույց տալ, որ հանկարծ այլ կարգի որոշում դուք ինչ պետք է կայացնենք, նո այս երկու օրը շատ այսպես եւ ընդհանուր վախի մթնոլորտը որ մարդիկ ավելի քիչ կնա դատեն եւ ասեն, ᱥենց շարից գողացավանքից հեռու, ասենս մի քիչ մեծ հեռու պայ են քաղաքական գործանցներից։ Պարոն Նախագահ, համանդրական դատարանը քննեց այս դաշինքի եւ եւս և, երեք քաղաքական ուժերի հայցերը արտահերթ խորհրդանական ընտրությունների վերանայման նպատակով, արդյունքների վերանայման նպատակով, ինչպես է գնա ատում այդ երկշափատիա գործընթացը եւ արդյոք սпасելի էր այսպիսի վճիրը եւ եւս մի ընթահարց արդյոք շատ է խոսվում եւ հետ ընդրական շրջանում քաղաքացիական պայմանագրի լեգիտիմության մասին, այժմ արդյոք հենց այս վճիրը այդ հարցը հանել է օշադրությամբ հետևում էի սամանադրական դատարանի նիստին եւ մտկերը փոխանակում տարբեր մարտկանց այդ փորձում էի ասել հասկանալ թե ինչ տպավորություն է թողնում այդ քննարկումները մարտկանց վրա միանշանակ կարող եմ ասել որ տպավորիչ էր փաստարքների տեսանկյունից և Հայաստանն dashed-ի ներկայացի փաստարկները, երբ մյուս դիմորտների և ամենից հետ արքերը, որ նիստի ժամանակ ովը հակափաստարկ, ովը հիմնավորում, մենք չլսեցինք։ Ո՞նցիչքար։ Եվ ցավոք Սամարական դատարանի որոշման մեջ իւրս չկան պատասխաններ։ Միշտ հարցերի վերաբերյալ, որոնք մենք բարձրացրել ենք մեծ թիժումն ապակ։ Էլ չեմ ասում քաղաքացական պայմանագրի ներկայացները ուղակի, որի ու բան չունեն ասելու։ Իզդատախոսությունը հանդես է գալիս որպես քարավարության փաստաբան։ Ինչ-որ մուրջ է синուղը, չկար հատելության խոսք, չկար։ Ֆիզիկական հաշվի արդարի ինչ որ հայտարություններ զավեշտալի է, բայց այդպես է։ Իմ այն տպավորությունը ընդհանրապես ընդդրություններից ես չեմ իշուն որևէ ընդդրություններ Հայաստանի հանրապետությունում որտեղ այս ծավալի վարչական ռեսուրսը կիրառվել։ Ես չեմ իշուն որևէ ռես ընդդրություններ, որտեղ երկրի առաջի դեմքը ֆիզիկական հաշվի հարդարի սպառնալիքներով հանդես գալ ընդդիմախոսների նկատմամբ Չի եղել այդ պսիման։ Հենց Խարուզաշավայինի ընդհացք։ Հա, այո, այո, չի եղել, չեմ հիշում։ Չեմ հիշում դա ոչ դր պետրոսյանի կողմից, չեմ հիշում։ Դա ես ես երբեք այդ պսի հայտարարություններ չեմ առել եւ չեմ հիշում դա երրորդ նախալայի կողմից նման կարգի դրսևորումներ։ Եվ երբ սա դատախազության կողմից համարվում է նորմալ, Երբ համանդրական դատարանը խստորեն չի անդրադառնում այդ իրավուտներին, նշանակում է մեկ բան։ Սա դառնալու է մեր քաղաքական մշակույթի անбаժանելի մասը։ Ո՞նց էլ լինելու։ Եվ պատասխանատվությունը դրա համար, այո, և համանդրական դատարանի վրա է, և կենտրոնական ինտերական հաշնաժողի վրա է նաե կենտրոնական եւ տվյալահաշվության վրա կենտրոնական տրական հաշնաժողով այնպիսի հեշտությամբ էր տալիս համաձայնությունները կանաւորման ու հատի առშეծցի չէր այս ամենը չկա այդպիսի մարմին գույություն չունի եւ այս ամենը համադրելով խոսալու որ այս իշխանությունը լեգիտիմ է ոչ ավելորտ իярքե այս իշխանությունը լեգիտիմություն չերք չի ^{*} բերել այս ընտրությունների արդյունքում այս փսի որոշում չպետք է լիներ համանդրական դատարանի կողմից համենայնդ դեպքում ողում եղել են հարաբարակումներ որ երեք դատավոր դեմ էին այս որոշման Ա, մյուսներին մարդկային նորեն կարելի է հասկանալ այսի մտնոլորտում բարար խիզախություն չունենալը կարելի է հասկանալ, բայց պրոֆեսիոնալիզմի առումով եւ երկրի ապագայի նկատմամբ պատասխանատվության զգացումի, այսպես տեսանկունից իհարկե անթولاتրելի էր։ Նույնիսկ աճման մեջ խստությամբ չարդանագրել որոշի դերևույթներ անթولاتրելի է։ Սա նշանակում է համաձայնվել դրա հետ եւ եւ նպաստել, որ այդ դրսևորումները դառնան քաղաքական մշակույթի մաս Հայաստանի հանրապետությանը։ Այսա ընդունա դրել է։ Որ նախագահ Խարոզարշավից առաջ դուք հայտարարել եք, ես մեջբերեմ, եթե իշխանությունը փորձի կեղծել ընտրությունները, լինելու են հետընտրական գործընթացներ, որոնց կարող են ունենալ նաև անկանխատեսելի հետևանքներ։ Ինչ նկատի ունեիք հետընտրական գործընթացներ ասելով արդյոք միայն համանահդրական դատարանում ընտրությունների արդյունքները վիճարկելու մասին էր խոսքը այս նայեք մենք չենք ասում որ այս իշխանությունը քիչ ցայներ է ստացել ոչ իրենց ցայներ ունեին եւ մենք վիճարկում ենք մոտ 200.000 ցայներ բայց այն ինչ կատարվում էր պետական մարմինների կողմից բาวարար հիմքերը էին տալիս լիքը բան վերանալ համատարական դատարանի կողմից Եվ մենք այնու ամենայնիվ հույս ունենք, որ համանadrական դատարանի որոշումը կլիներ մի քիչ այլ։ Բայց կար்கանեմ, դա չի նշանակում, որ մեր քարտիկով այս իշխանությունը ցայներ չունի, այո, ունի ցայներ։ Եվ հատկապես յուղական վայրերում եւ մենք տեսել ենք, մենք ուղղակի դա ֆիքսում ենք, բայց ոչ մենք քիղճիկների, այլ ասենց համակարգիկ խախտումները վարչական ռեսուրսի կերարման տեսանկյունից մարդկանց aabekman տեսանկյունից իղել են ու գրեթե անախադեպ։ Եվ սա պետքեր ողատի գրանցվել, պետքեր պետքեր սրա մասին պետք է խոսան ամպայման։ Հիմա սա է Համար अदरքանդատարանի որոշումի հրաապարակումից հետո դուք հայտարարեցիք, որ չեք վերցնելու պատգամավորի մանդատը, բայց շարունակելու եք մնալ պայքարի մեջ, շարունակելու եք ռեկովարել Ձեր առաջնորդած Հայաստան դաշինքը։ Ինչպե՞ս էք դուք անձամբ պատկերացնում Ձեր մասնակցությունը հետագա քաղաքական process-ներին։ Մեկ Հայաստան դաշինքը ունի 29 29 մանդատ։ Մինչ բարձրացրած աշտանտաշինքը դա 29 29 պատգամավորու չեն։ Եվ խմբակցությունը դա Հայաստան դաշինքի ներկայությունն ներ է խորթարանում։ Դու ես, ես դուրս չեմ գալիս Հայաստան դաշինքից եւ մնում եմ այդ դաշինքի առաջնորդ։ Ենի պես դաշնակցությունը հзոր մի կառույց է եւ 11 պատգամավորը չեն, որոնք մտնում են խորհուրդարան։ Եվ հետագա պայքարը կապել սուղակի մանդատ վերցնելու чи վերցնելու հետ ճիշտ չէ։ Նաև ես ինքս ինձ երբեք չեմ համարել որինս դಿರಿ մարդ։ իմ չեր, Եվ իմ սրտով ու չէր գնալ եւ զբաղվել օնես դրական կուրսներությամբ։ Բայց նաև այս ընթացքում բազմաթիվ հանդիպումներ եմ ունեցել մարդկանց հետ եւ ամենից հետ արդիը որ հանդիպումն վերջում նույնիսկ մենք չենք խոսում մանդատ վերցնելու чи վերցնելու հարցը մարտիկ արդեն voting-ի վրա ստեցություն ասելուց ասում են պարոն ախագամի ման խնդրեմ չվերցրեք էլի մանդատ մանդատը չվերցնի եւ եթե 10-ից 9 մոտաբարպես այդպես են արտա այդվում դու հասկանում ես որ քո մտածածը համընկնում է քո քաղաքական թիմի ճնշող մեծամասնության կարծքի հետ եւ սա պետք էր հաշվի առնել եւ ես դա հաշվի եմ դե առնում թեկուս կարկնային որոշատի անձեռնմխելություն ձեր կբերի ինչ որ բաներ բայց ա, այս ամբողջը երկրորդական է եւ կարծում եմ այս որոշումը ճիշտ է Ես արձագանքից նաև եմ տեսնում որ այլ կարծիք արտահայտողներ գրեթե գրեթե չկային։ Իդե պարոնախաղա այս որոշումը դուք ընդունել եք հենց ունիսի 21-ից հետո այդ օրերին թես վերջի օրերին։ Նայեք, ես իմ թիմակիցները այդ համդիպ մաս ժամանակ փակ համդիպում էր, երբ ինց հարցրեցին մանդատների մասին։ Ես ասել եմ, որ վերջնական չեմ որոշել, բայց 90%-ից ավելով չեմ վերցնում։ Դա եղել է երկրորդ թե երրորդ օրն այսօր եմ չսխալվում մտդրություններից հետո։ Բայց նաև պետք էր մի քիչ ժամանակ անցնի, պետք էր հասկանալ նաև մանդատը վերցնելով ես ինչ նոր ուշ կհաղորդեմ Հայաստան դաշնքի ո ես ես анկետից պետք է ասեմ չեմ տեսել որ մանդատը վերցնելով իրավիճակ կփոխեի կամ ինչ-որ մի մի ինչ-որ այականը անձերبيرում կլիներ Հայաստան դաշնքի համար։ Եվ նաև այդ պատճառով կայացված այդ որոշումը, բայց հենց միջև ընտրությունները գնալը ի դեպ բոլոր հանդիպումների ժամանակ ես տեսնում եմ որ մարդիկ Իմեջ իմ տեսնում էին Հայաստան Դաշնքի վարչապետի տেকնացու, այլ ոչ թե Հայաստան Դաշնքի падգամավոր։ Բոլորն ախնդրական այդ հանդիպումների ժամանակ, կարոշյան ժամանակ, այդպես էր իմ անցկալումը իմ ընտրողների կողմից։ Կրկնեմ, որպես Հայաստան Դաշնքի վարչապետի տেকնացու, այլ ոչ թե որպես падգամավոր որ նախագահը մանդատներ վերցնել չվերցնելու հարցը կարծես թե լուծված է Հայաստանի դաշինքի գնու մեխորդարան, ուրվագծված է արդյոք ներկայացված падգամավորները հաշվի առնելով արդեն հայտնի գործող իշխանության եւ նրանց ներկայացած ուժի գործելաժը ինչպես կաշխատի խորհրդարանում եւ արդյոք նաեւ սա կարելի է որպեսզի Հայաստան դաշինքի էլեկտորատը ընտրողները նա ծmatch հույսը վերջնականապես չունի համոզված է որ պետք է գնալ խորթարան եւ ունենալով խորթանական երկրորդ ֆրակցիան Հայաստան դաշինքը բավական լուրջ գործիկական մեծ ձեռքբերելու քաղաքական պայքարի համար այո հիմա པարզ է արդեն ովքեր են դառնալու պատգամավորներ մի մասը կան բազմամարական փորձ ունեցող անձինք կամ նաև անձինք, որոնք առաջի անգամ են լինել խորհրդարանում, ըստ էության երկու քաղաքական ուժ եւ մեկ քաղաքական թիմի ներկայացիներն որոշ ժամանակ է պետք լինելու այսպես իր հետ իրար հետ աշխատանքը, ավելի կազմակերպչական, բնույթ աշխատանքին կազմակերպչական բնույթ հաղորդելու համար մի պրեցիրկա խոջիცაวะ։ Սա մենք ստիտ պետք է պետք է ունենանք։ Հիմա դրա վրա աշխատում ենք եւ մոտակա որերի ընդհացքում հույսում եմ, որ միչեւ առաջինիստը արդեն կոզմատերպչական տեսանկյունից համակցը նա պատրաստ լինելու քայական պայքար է։ Բայց կարկան են որոշակի ժամանակ հատի պետք է լինելու ամբողջությամ սենց մարզավիճակի մեջ մտնելու համար վերադառնանք արտահերտ ընտրություններին դրանց ավարտից անմիջապես հետո ยุโรմիությունը հայտարարել է առեծ, որ մոտ 3 միլիարդ եվրոյի ներդրում է պատրաստվում 5 տարվա ընթացքում անել Հայաստանում հայտնի է նաև որ Միացյալ Նահանգները հիմա գրանտ է պատրաստում 5 միլիոն եվրոյի Հայաստանի համար երիտասարդության շրջանում ժողովրդավարության սկզբունքների տարածման համար համազայնենեք որ այս աջակցությունները բավականին ցայթակղի չեն այդ պատերազմի ան այդպես ճգնաժամերի մեջ խրված հայաստանի կառավարության համար, բայց միևնույն ժամանակ փորձագետները շատ զգուշավոր լավատեսությամբ են խոսում այս արևմուտքի առատաձեռնության մասին։ Այստեղ իսկապես կան վտանգներ։ Մտահոգվելու արա։ Եվրոմիության կողմից հայտարարվել էր այս չեմ ցխալու 1.6 միլիարդ, թե 1.6, 2.6, չէ, 2.6 դից մեկ ու 6 թե մեկ ու 6 հստակ հայտարություններ եւ մյուսները հայտարություն էր որ դոնորների հետ միասին միգուցե այսպես կփորձեն ավելացնել։ Իրականում պետք է մենք համեմատենք թե ինչպիսի գումարներ են հատկացվելու այլ երկրներին, որոնք օգտվում են նույն այսպես նոր հարևանության այդ ծրագրից։ Да Moldovany, da, Ukraina, ne Vorostanov, Azerbayjan. Yev miayn ait hamamasnut'yunneri hamamasnut'yunere ganhatelov est banakch'tsyan, menk kaskanang, sa antanor tsragri ugati menk mi masne kazmum, te hatuk veraberumunk' ka Hayastani nikatman. Im tporots'an pa et 1.5 milliard, yete hammatenk Vorostani, et Moldovai es vorosh tver aispes asenk, ports'el em hammatel motarapes noyn նույն հարաբերական մեջ ենք։ Եթե բան չփոխվի, վերջնական որոշումը դարva վերջինն է արվելու, եթե եթե չեմ սխալվում։ Բացատրությունը ճկնաժամ, կូវիդի դեմ պայքար, նորմալ ընդհատում։ Եվ եվ հատի ամեն ինչ կախված է լինելու թե ինչ կարգի ծառագրեր է լինելու եւ այդ ծառագրերով ովացել լինելու Հայաստանի տնտեսական զարգացմանը թե զուտ քաղաքական, հարեմության քաղաքական շահերի ամբարապندման: Այնինչ հայտարարվել է մի շարք ծրագրեր ական հայտեր որ երկրի տնտեսական զարգացմանն են ուղղված եւ սա ինձ համար ողջունելի է, բաց կան նաեւ ծրագրեր, որոնք ոնց որ ունեն քաղաքական երանգներ։ Սպասենք տեսնենք թե ինչպեսին են լինելու այս այս ծրագրերը տեսնում եմ որ նաև այստեղ փորձում է դա ներկայացնել որպես հատուկ վերաբերում ուն հայաստանի նկատմամբ, ոչ թե համիմատեկ այլ երկրների հետ։ Այստեղ կարծում եմ ավելի շատ գործում է հատուկ վերաբերում ռուսաստանի նկատմամբ։ Ինձ հակառակ ապատկերով, որտեղ այն երկրները, որոնք ներգրավված են այդ ծրագրի մեջ եւ այդ գումարների ճշտակի աճը bonsoir տպավորությունը ցնող որ այստեղ կա աշխարհակայական բոգան լուրջի արանգ այդ եվրոմիությունը եւ միացան նարդները միշտ ուրشاد իրեն եղել ժողովրդաբարական ցուցընթացների նկատմամբ հայաստանում եւ երբ նման հայտարություններ են անում ընդամենը մի քանի օր անց վարչապետի պաշտոնակատարի այն հայտարարությունից հետո որ բոլոր պետական ծառայողները պետք է կիսեն քարակաթյան կաղակացիակ, քարակաթիական պայմանագրի հուսակության գաղափարները այս սա իմ համար անհասկանալի է գիտեք ես մի այս սովետի ժամանակ էր որ բոլոր պետական ծառայողներ պետք է այն պայմանը կիսեին կոնկուսի գաղափարախոսությունը ալ այ այլ ժամանակներում եւ ընդհանրապես որևէտե ես նման բան ոչ էի չեմ լսել եթե MCA-ի աշխատողը հrd-ը մարում ինչ կապ ունի ինքը կիսում է իշխող կուսակցության գաղափարախոսությունը թե չ, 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 չի չի իսում կամ հարկային տեսույցը երբ հարկահավաքող զբաղված է ինքը առաջնորդվում է օրենքով ինչ կապ ունի քիսումը, այսպես ասենք, թե չի քիսում իշխող կուսակցության գաղափարները կամ սոցիալական աշխատողների թոշակ բաժանելու ժամանակ ուղղակի անհետետություն է եւ խոսում են հրաամասին, որ այս մարտիկ, այսպես էլ, այս, այս մեխանիտարու անդաձկուն չեն հասկացել, թե ինչ է պետությունը, ինչ է պետականությունը եւ ինչ է պետական համակարգը անհնարpes եվ այն ճոշմները, որոնք համատարած իրականացվում են պետական համակարգում մարդկանց աշխատանքից ազատելով սոցանցերով ինչ որ բան գերելու համար, ինչ որ լայք դնելու համար։ Հսա կոնկուրսից ավելի better պես մի քաղաքական ուժուն ենք։ Կոնկուսը գոնե գաղապարախություն ունեն, եւ ասում է՝ այս սա է մեր գաղապարախությունը։ Հիմա Իզմիր չկա գաղապարախություն չկա սա նշանակում է հինքում դրվածը 1 բան լոյալ ես դու ես թե լոյալ չես ընդունում ես մեզ մեզ ըստ որպես դոմինանտ ուժ թե չես ընդունում պատրաստ ես մեզ ծառայել թե պատրաստ ես մեզ ծառայել եւ սա է միայն ցույցիչ նույնիսկ ղավար խոսսա ماسինց թե խոսել ավելոր թե որ եթե ճուն են եւ այս պարագայում հոսել ժողովի առողջության մասին եւ լրացիչ գումարներ տալ այդ ժողովի առողջության համապնդելու համար մի երկրորդ որտեղ այդ իշխանությունը նման կարգի մոտեցումները դրսեւորում անտոլատրել է իմ համարում այստեղ այստեղ հստակ իսկապես կա աշխարհակական երանք եթե չեն ասում եթե բացատրություն չեն պահանջում եւ այդ գումարները չեն արկախում

Մենք լավ հիշում ենք Ռուսաստանի խաղապահների տեղակայման ժամանակ հատվածում արեմուտկից ինչ-որս մեսիջներ էին։ Այժմ այս արեմուտքի օգտության բaragայում, չասենք պաշտոնական մակարդակում Մոսկայից որևէ բան չենք լսել, սակայն ռոշակի շրջանակներ, ռոշակի մտահոգություններ արտահայտում են։ Մենք մեզ ինչպես պետք է դրսևորենք, որเปզի այ մեր սուբյեկտայինությունը ի վերջո որույմի տեղ Երևան։ Ну субъектային ոցն Երևալի համար պետք է այդ սուբյեկտարությունը դուոնեն ASCII-տե դուտա կորսրելես ինչքան էլ ակլորանաս ոչ ոք հավաքի չի հավատալու։ Մենք պետք է վերականենք այո մեր սուբյեկտարությունը։ Ես դեռինչ այսօր չեն տեսնն ովև է քայլ որ ուղղված այդ նպատակին։ Օրինակ սըվ ըը դeci վերաբերյալ բավական մեծ աղմուկ էր հայաստանում թե ինչի ինչու հապկը չի միջամտում այս հարցերին ինչու ռուսաստանը չի միջամտում այդ հարցերին հիմա երբ հայաստանում հայաստանի պաշտոնյա ու հատի հայտարարում է հո ինչու միած սվլի չհամար հո պատերազմ չեք սկսելու իրերը լեյպցի հայտարություն՝ միգուցե բառացիորեն 30%-ի համար։ Ահա 30%-ի համար հոպատերած քենք սկսելու։ Հիմա եթե դու մեր երկրի ղեկավարը այդպես է մտածում։ Ինչի պետք է ալկեր մտածի Հաբկա կամ Ռուսաստանը, որը կյանքում ցավը ճիշտ մասին չենա լսել։ Չգիտեններ չե դա դե ի՞նչ է, որտեղ է գտնվում։ Մայ չեք ուզում։ Իմ անչի է այդ խնդիրը, քսում հապտի գրպանը կամ կամ ռուսաստանի գրպանը։ Իսկ մոտեցումը դու չես կարող ներսում վրջագույն հարցերի վերաբերał, կող երկրի տարածքային ամբողջականության վերաբերał։ Իդեպ, երբ որ խոսում են տարածքային ամբողջականության մասին, չեն խոսում տարածքային ամբողջականության ինչ որ տոկոսի մասին, էլ էսենս Եթե 5%-ովอ่ะ խախտել նորմալ կամ է կամ 0%-ովอ่ะ նորմալ է, կամ կամ, կամ, կամ չկա։ կամ դու կաս, քո տարածքային ամբողջականությունը պաշտպանելու գործում քո սուբյեկտայինությունը, այսպես ասենք, հստակ դրսևորելու գործում կամ չկաս։ Հիմա կապ չունի դե քանի տոկոս է, 30%-ը ասելու լճի թե ոչ։ Խախտվածը դու ոչինչ չես անում, դու հայտարում ես որ պատրաստ ես ոչինչ անել բաց նաեւ ուրիշներն ասում ենք արեք դուք ինտեղ արեք ոչ է абսուրտ է եւ նման դրսեւորումներով դու երբեք միջազգային հարաբերություններում հարգանքին նշույչ չես ունենալու։ Պրոտոկոլային հաբարելով են ունտնելով այն դեմքի ժպտալով են բաց քո մասին ալ կերպ են մտածելու։ Պարոն նախագահ, երբ չգիտեք ինչ անել, ինչ է կանո։ Ես չեմ կարծում, որ լինում են իրավիճակներ, երբ მართ ընդհանապես չգիտի ինչ անել։ Սովորաբար երբ որ հնարավոր անելիկների ցաշտը մի քիչ մեծ է լինում, դա գրեթե նույն վիճակն է, երբ მართ չգիտի թե ինչ անի, բայց միշտ կան 1, 2, 3, 4, 5 եւալ եւալ, երբ երկուսից ընտրել ավելի հեշտ է, քան քան 10-ից։ Անորոշությունների ցաշտը եթե շատ մեծ է, Այո, դա ռոբլեմային է։ Որոշում կայացնելը դառնում է չափազանց ծանր։ Հետևաբար փորձում եմ կոնկրետ ի՞նչ չանամ, փորձում եմ վիճակը վերել ավելի պարզեցնել վիճակը, այսպես ասենք, թողելով process-ի վրա ազդող հիմնական գործոնները։ Եվ կենտրոնանալ այդ հիմնական գործոնների վրա մեկ կամ երկուսի վրա։ Սովորաբար, այսպես ասեն, գործոնները շատ չեն լինում։ Լինում է հիմնական մեկ-երկու գործոն եւ այս օժանդակ կամ ասենց զուգորդվող մի շարքան գործոններ։ Եթե դու կարեւորը ոչ կարեւորից չես կարողանում զատել, դու միշտ խնդրում ես ունենալ ի՞նչ անելու հետ, ի՞նչ քայլ ձեռնարկելու հետ։ Երբ որ բաժացնում ես, այդքան անելը շատ ավելի հեշտանում որոշում կայացնելու process-ն է թեթևանում։ թե Պարոն նախագահ, ինչ խոսքը կարող ենք ողել մեր ժողովրդին եւ Հայաստան դաշինքի ընդտրողներին եւ ոչ Հայաստան դաշինքին ընդտրողներին ամեն ինչ լավ է լինել ու եւ արտագաղթի այդ դรามատրությունները մարդկանց հուսահատ որոշակի դรามատրությունները ինչպես հաղթահարել։ Մեն պետք է մնալ եւ պայքարել երկրի համար երկրիապագայի համար նա նույնն է որ պայքար է կոնտանիկի համար, կո երեխաների, թորնիկների համար իհարկե պայքարել։ պետք է կառուցենք այնպիսի երկիր, որտեղում որտեղ եւ ապրելու ցանկություն ունենալու եւ որով մենք հապարտանալու ենք։ այսօր ցավոք այսպես հապարտանու լու արզնապես բան չկա, բայց մեր ձերքում է եւ եթե բոլոր կարող մարդիկ մտածող մարդիկ այս վիճակից ելնելով պլանավոր են երկիրը ըլքել, ապա մենք երբեք այնց հրաապուրիչ երկիր չենք ունենալու։ Նաեւ մեր երեք հատի համար ուրեմն մենք այն գլխից պետք է պլանավորենք, այս վեր դաստանով Հայաստանից ըլքելը։ Ոչ եւ ոչ մնալ, պայքարել եւ աշխատել մեծ եք գրել համաձայն շնորհակալություն ձեզ շնորհակալություն